Eu acho que se o Fredrickson deveria achar um acúmulo para cada canasta tanque na sua malu e tarascum, e vai na dimele a Rússia na cama vulcana de narcavos pela tacneri takits martkans. Գտնելու և հանելու համար սարսափելի իրավիճակ է Երևանում տիրում, և սա մեծ վնաս է հասցրել քաղաքացիներին, ոչնչացվել է շրջակա միջավայրը, խանութները և պետությունը, կամ ավելի կոնկրետ էս դեպքում առևտրականները կրել են մեծ ֆինանսական վնասներ, էլ չենք ասում մարդկային կյանքերի մասին, շատերը դեռևս չեն հայտնաբերվել փլատակների տակից, աղետալի իրավիճակ է, և նաև նկատում ենք, որ ադրբեջանական լրատվականներն անդրադառնում սրան հրճվանքով և ուրախությամբ ներկայացնում են իրենց հանրությանը, թե ինչ է տեղի ունեցել Երևանում, և իրենք այնպես են ներկայացնում, որ սա հենց իրենց ձեռքի գործն է, այսինքն իրենք կուզենային, որ սա լիներ իրենց ձեռքի գործը, թե ում ձեռքի գործն է, թուրքերն են կազմակերպել, թե եղել է ուղղակի անուշադրության, անփութության պատճառով, սա բացահայտվելու է, նման դեպքերի համար մեղավորները իսկապես պետք է պատժվեն, հակառակ դեպք չի կարող գրանցվել, խլել է մարդկային կյանք, շուտով հնարավոր է լինեն ոչ թե կյանք, այլ կյանքեր, և վիրավորվել են տասնյակներով, մարդկանց մեքենաներն է վնասվել, շատերի մեքենաները նույնիսկ անճանաչելի է դարձել անպիտան, մարդկանց խանութներն է ոչնչացվել և միլիոնների ներդրումները, ինչ որ մեկ հանցագործի պատճառով։ Սա հստակ հանցագործություն է, նման դեպքը, նման պայթունը չէր կարող լինել 1, 2, 10 կամ 2, 300 պայթուցիկ նյութերով, սարքերով, հրավառությամբ։ Հնարավոր է ինչ որ լիներ, բայց շենքերի փլուզում, որը նաև առաջացրեց իր հետ փոքրիկ կարճատև երկրաշարժ, այսինքն տվեց այդ ալիքը, և Երևանի կենտրոնին և Շենգավիթ ու Էրեբունի վարչական շրջանների այդ հատվածում, հաստատ ովքեր որ մոտ են բնակվում, իրենք զգացել են դա։ Կազմակերպված էր սա, թե ուղղակի եղավ են պատճառով, որ ինչ որ մեկը անհասկացող է և չէր հասկանում, թե որտեղ պետք է պահի իր պայթուցիկները, սա բացահայտվելու է։ Հիմա փրկարարները այնտեղ կյանքի ու մահվան համար կռիվ են տալիս, իրենց սեփական կյանքը դրել են մի կողմ, ինչ կլինի իրենց հետ մի կողմ, իրենք փնտրում են տուժածներին, որոնց գիտակցությունը հնարավոր է գնացել է, և իրենք այդպես մնացել են փլատակների տակ։ Շատ բաներ կան, որ դեռևս պարզված չէ, ուղղակի մենք հիմա ներկայացնում ենք տեղի ունեցածի երեսը, իսկ թե ինչ կա տակը, շուտով բոլորը իմանալու են, հանրությանը ներկայացնելու են ամենամանրակաշկիտ ձևով, թե ում էր պատկանում խանութը, ով էր պատասխանատուն, ինչու Երևանի քաղաքապետարանը, այդ որ ասում ա մենք տուգանել ենք այդ խանութին, բայց խանութը զգուշացումից հետո այդ տեղից չի տեղափոխել պայթուցիկ նյութերը, ուրեմն դուք լավ չեք տուգանել, լավ չեք աշխատում, և թույլ եք տվել, որ հա թող փողը բերի մուցի պետական բյուջե, շարունակի խախտել օրենքը։ Շարունակեց խախտել օրենքը, մարդկային կյանքեր տուժեցին, ճակատագրեր տուժեցին, այդ որ մարդիկ վարկերով խանութներ էին բերել, դրել, ապրանք էին բերել, այդ ապրանքը գոյություն չունի։ Եթե պետությունը այս մարդկանց չօգնի և մեղավորներին պատասխանատվություն չենթարկվի, ուրեմն այս պետությունը պետություն չէ։ Եվ այսպես ուշադրություն, հրատապ տեղեկատվություն անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Էրդողանը վերջին օրերին հեռախոսադրույց է ունեցել Ալիևի հետ և նրանց հավաքցել է Լեռնային Ղարաբաղում տված զոհերի համար։ Փաստորեն արդեն իսկ ադրբեջանական լրատվականները, տարածելով այս տեղեկատվությունը, որ Էրդողանը ցավակցել է Ալիևին, հաստատում են, որ նրանք Լեռնային Ղարաբաղում ունեցել են լուրջ կորուստներ, և այդ կորուստների համար էլ բնականաբար ցավակցել է։ Լեռնային Ղարաբաղում Ալիևը ամեն մեկ սադրանքի համար տալիս է առնվազն 2-3 զոհ։ Այս դեպքում հնարավոր է տասնյակ զոհեր են տվել ու
Չի այդ արարվում դրամասին, բայց իրենք այդ ամեն ինչը արդարացնելու տեղ չունեն։ Իրենց ժողովրդին կանգնելու են ասել, գիտեք ինչ կա, Լեռնային Ղարաբաղում զոհ ենք տվել, որովհետև հայերը կրակում են։ Բանը կհանեցին, հայերի ձեռքը զենք չկա, ուղղակի սահմանապահներ են, պայմանագրային զինծառայողներ են Լեռնային Ղարաբաղում, ու ռուսական խաղաղապահ զորքն, այսինքն խաղաղապահ զորքը թողեց, որ ձեր վրա կրակեն։ Ադրբեջանը առաջ չի գալիս, որովհետև Ռուսաստանը թույլ չի տալիս, բայց նաև Ադրբեջանը կրակը չի դադարեցնում, այստեղ է զարմանքը, որ լավ, եթե կրակում է եւ առաջ չի գալու, ապա իմաստը։ Իմաստը հետևյալն է՝ Լեռնային Ղարաբաղի ժողովրդին ահաբեկել, ցույց տալ, որ այնտեղ անվտանգությունը շատ ցածր մակարդակի վրա եւ ռուսներն էլ նրանց անվտանգությունը ապահովող չեն։ Այսինքն հույսը մի դրեք ոչ Հայաստանի, ոչ էլ Ռուսաստանի վրա, այսպես են ուզում ադրբեջանցները ներկայացնել իրավիճակը այնտեղի հայերին, որ հայերը արդեն մտահոգված թողնել ու հեռանալ։ Կլինի դատարկություն Ղարաբաղում, էլ ինչ ունի Ադրբեջանը մտածելու եւ էլ ինչ ունի ռուսական խաղաղապահ զորքը տեղ անելու։ Թողնելու են ռուսները դուրս գան, ադրբեջանցներն էլ գալու են լցվեն Լեռնային Ղարաբաղ, որովհետև առանց հայ Լեռնային Ղարաբաղում արդեն իմաստ չկա ոչ անվտանգություն պահելու եւ ոչ էլ Լեռնային Ղարաբաղում ադրբեջանական նոր սադրանքների։ Կգան առանց կրակոցի կտիրանան Լեռնային Ղարաբաղին, ու այսօրվա այդ կրակոցները նույն սցենարի սկիզբն է՝ վախի մթնոլորտը պահել Լեռնային Ղարաբաղում։ Հայաստան իր բանակը չի հանել, ուղղակի Հայաստանը նոր զորքեր չի կարողանում մտցնել Լեռնային Ղարաբաղ։ Լեռնային Ղարաբաղում մինչև այսօր գտնվող զինծառայողների ծառայության ժամկետն է լրացել, ու նրանք հետևաբար պետք է վերադարձվեն իրենց տներ, ու այդ պատճառով դուրս են եկել զորքերը, այնպես չի, որ որոշեցինք, որ չէ, զորքը հանում ենք եւ վերջ, զորքը չենք հանել, այլ զորք չեն կարողանում բերել։ Ռուսներն ասել են, զորք չպետք է մտնի ու չի մտնում։ Ռուսներն ասել են, մենք ենք այստեղ անվտանգություն ապահովում ու չեն ապահովում։ Եվ այո, այստեղ կա հետևյալ սխալը, եթե Ադրբեջան ուզում է սադրանքների միջոցով վախի մթնոլորտ տարածել, որը կազդի Լեռնային Ղարաբաղում ապրող հայերի գիտակցության վրա, որ նրանք կփորձեն լքել Ղարաբաղը անկախ ամեն ինչից, որ Ղարաբաղում տուն ունեն, Հայաստանում չունեն, եւ եթե գնան Հայաստան, պետք է դառնան անտուն, միևնույն է իրենք կլքեն, որովհետեւ Ղարաբաղի տունը անվտանգ չէ եւ այլն։ Ռուսներն են մեղավոր, որ Ադրբեջանը կարողանում է հասնել այս սադրանքների բարեհաջող կատարմանը, ու իր պլանները կարողանում է շատ գեղեցիկ կերպով իրագործել, եւ թքած թե դրա համար ինքը տալիս է մի քանի տասնյակ զոհ, մենք էլ ենք զոհեր տալիս, բայց մենք մեր զոհերի համար ցավում ենք Ադրբեջան իշխանության համար, դա ուղղակի զվարճալի ինչ-որ խաղ է, իրենք կարող են զոհեր տալ, երբ ուզում են, ինչպես ուզում են, եւ ընդամենը 1 մետր առաջ գալու համար Ալիևը պատրաստ է 2-3 զոհ տալ, սա գիտեն նաեւ ռուս խաղաղապահները, դրա համար Ալիևի հետ գլուխ չեն փորձում դնել։ Դեռևս Էրդողանը երկար է ցավակցելու Ալիևին, որովհետև ամեն սադրանք տալու է իր էֆեկտները նաև Ադրբեջանի բանակի վրա, և իրենք անդադար տալու են զոհեր։ Այն փաստը, որ իրենք արդեն իսկ